Get up! Ой, сколько нас! Գագուն բզակո։ Wow, this is փոխան ներքին ինչն է բացրացա մեր։ Կամեր ներքից ներ։ Ոստի սուր ա գնում, հայ։ Կարող է կամեր կրաների գլխին գալ։ Ահա։ Ինչն ու ա։ Չեմ գա։ Ասեն ինձ մայա։ Ինձ մա ուզ մեր մոտ ոնց ա։ Guys, I'm with mommy. Okay. Ձեր քո կանչի։ Ես գալիա։ Հայ, ձերքով կանչի։ Գնաց ու միստեղ։ Գնաց, ատեր անգլը ունա գնում։ Սիրուն ես։ Բարձատով իս սիրուն ատ եղթեն պայցողոտ, տովարտը դետու դետ, տովարտը դետու դետ, ատեն իսում ակա։ Մրոշետ։